Voilà. Ժողովուրդ, հետ կողմից։
هذا ما تقول
Mag ich. Հարգելի հետևորդներ, ես հիշեցնեմ, որ քիչ առաջ Տիգրան Մեծի հատվածում ոստիկանները բիրտ ու ուժիկ իրարմամբ բերման էին ենթարկում քաղաքացիներին, մենք ոստիկանապետից հետաքրքրվեցինք, թե ինչու էին բիրտ ու ուժիկ իրարում, վերջինս նշեց, որ ավելի լավ է բիրտ ու ուժիկ իրարվի, քան իրենց գլխին քարեր նետվեն, բայց առնվազն մեկի բերման ենթարկելու ժամանակահատվածում մենք այնտեղ էինք և գոնե այդ անձը նրանց ուղղությամբ քար չեր նետել։
ես նշեմ նաև, որ մի քաղաքացու ինքնազգացողություններ վատացել գլխի հատվածում նշում էին, որ հարվածներ է ստացել ոստիկանների կողմից, շտապօգնության մեքենայի մեջ է գտնվում. Քաոս չի կարելի լինի, վարչապետին ասեք էլի ժողովրդի դեմ ինչ մտնակ։ Ասեք էլի։ Բայց ես գոհացնող պատասխան։ Ոնց էլի։ Հալո։ Չէ, ձեզ գոհացնող պատասխան եմ տվել, որ դուք հասել եք նա փարքի պատ։ Եթե ֆորմը հակի, եկեք պետք է պատ, համաձայն։ Բայց կարա կանեք։ Նրանք գոհացնող պատասխան։ Ասեք մեկի նրանք գոհացնող։ Հարգելի հետևորդներ, այս պահին ես ընդհատում եմ ուղիղ հեռարձակումը նոր զարգացումներ լինելու դեպքում անպայման կրկին ուղիղ հեռարձակմամբ կներկայացնեմ, թե ին Facebook-յան էջով եւ թե newday.am լրատվականով ես առաջարկում եմ, որպեսի անտարբեր չմնաք այստեղ տեղի ունեցող գործընթացներին եւ միանաք մարդկանց, որպեսի բախումներ չլինեն, որովհետեւ երկու կողմում էլ մերոնք են եւ չնայած ոստիկանները ստացել են բիրտուշ կիրառելու հրաման, բայց այնուամենայնիվ չպետք է թույլ տալ, որպեսզի Նիկոլ Փաշինյանը հասնի իր ցանկացածին եւ ժողովրդին իրար դեմ հանի։ Այս պահին այսքանը նոր զարգացումների դեպքում ես կրկին ուղիղ հեռարձակում կիրականացնեմ։